Անցած 2 օրերը կոմպոզիտորների եւ երաժշտագետների համար բուռն էին։ Մինչ այդ կուտակված գրքերը գագաթնակետին էին հասել ու դրանք պարբելու հարմար առիթը ստեղծագործական միության 18-րդ համագումարն էր։ Սպասված հանդիպումից կոմպոզիտորների ակնկալիքները տարբեր էին։ Տեխնատիկան վերաբերալ ինձ վրա հույս չդնեք։ Իսկ ինչ վերաբերում է համագումարին, չնայած ուշացումով, բայց ես կարծում եմ դեռ ամեն ինչ կորած չի եւ կարելի է վերադառնալ թեորինական դաշտ եւ թե ինչ որ ավելի կարեւոր է ստեղծագործական դաշտ։ Ոչ մի լավ բան։ Թեմական կալում։ Բանականության գործընթաց, համար։ Բանականության։ Բայց ոչ թե հերուրանքի, կերտիկի եւ ամեն գնով վարկաբեկելու մարդկանց։ Համագումարը Արամ Խաչատրյան համերգասրահում էր Ռոբերտ Ամիրխանյանի ցանկությամբ։ Միության անդամներ նաղմուկով ընտրեցին համագումարի նախագահության կազմը, անաղմուկ չանցավ նաև օրակարգի հաստատումը։ Քո ինչ գործն է, ես չեմ քվեարկում դեպի։ Դուք ուզում եք շեղել համագումարը։ Ելույթը Ռոբերտ Ամիրխանյանը սկսեց դիտարկումով, թե համագումարը տապալելու ծրագիր կա։ Դահլիճից հնչող մեկնաբանությունների ու դիտողությունների ներքո կոմպոզիտորների միության արդեն նախկին նախագահը փորձեց պատասխանել մինչ օրս իր հասցեին արված մեղադրանքներին։ Ասած, նախորդ համագումարից հետո նոր վարչություն չի ձևավորվել հենց միության անդամ մի խումբ կոմպոզիտորների բացակայության պատճառով։ Այն պնդումներին, թե 22 տարի շարունակ միությունը ոչինչ չի արել, պատասխանեց. «Արածը չտեսնելու դիտավորություն կա»։ Ուրիշի գրա երկն իրեն վերագրելու մասին խոսակցությունների առիթով ասաց. «Չեմ ցանկանում ապացուցել, որ իմ երեխայի հայրը ես եմ»։ Չնայած բազմաթիվ հարցերի, Ռոբերտ Ամիրխանյանն ասաց. «Իր համար սրբազան է մշակութային գործի բարձր անունը, եթե գործընկերները ցանկանան, կշարունակի ղեկավարել միությունը»։ Ովքեր որ կգտնեն, որ Ամիրխանյանը պետք է շարունակի միության ղեկավարությունը, խնդրում առաջարկեք, եւ ես ոչ միտեղ չեմ հեռանա, այլ պատրաստ կլինեմ շարունակել իմ գործունեությունը միությունում»։ Միության նախագահի ընտրության համար հաջորդ օրը հավաքվեցին արդեն կոմպոզիտորների միության շենքում։ Լևոն Չաուշյանի եւ Երվանդ Երկանյանի ինքնաբացարկից հետո մնաց նախագահի երկու թեկնածու՝ Ռոբերտ Ամիրխանյանն ու Արամ Սաթյանը։ Նորից հնչեցին մեղադրանքներ միության չաշխատող երգեհոնի, չանցկացված համերգների, երիտասարդ կոմպոզիտորներին չլսելու եւ շատ այլ հարցերի վերաբերյալ։ Պարզվեց, որ խնդիրները միայն ստեղծագործական չեն, այլև անձնական։ Հարց եմ տվել՝ դու չար ես, թե չարացած ես։ Դու ինձ ասել ես, ես չար չեմ։ Ինձ չարացրել է, ես քեզ հարցրել եմ, ով է քեզ չարացրել, դու այդպես էլ չպատասխանեցիր։ Խնդրեմ բացատրի հենց հիմա։ Հեղինակային երեկոն էր Ռոբերտ Ամիրխանյանի։ Փորս ասեց, «Պապիկ, գնալու ես»։ Ասի, «Այո»։ Գնացինք, լիքը ժողովուրդ էր։ Ասի, «Հետևից այն մյուս մտքից մտնենք»։ Ռոբերտն էնտեղ էր, ինձ մոտեցավ մեկը նենց մոխրագույն բաճկոնով, թե դուք հրավիրված եք, թե մասնակից եք։ Ասի, «Ոչ, ոչ, ես կոմպոզիտոր եմ, եկել եմ Ռոբերտի համերգին»։ Ռոբերտ էնտեղ էր։ Իսկ հրավիրատոմս, ասի, «Ռոբերտ, ինձ հրավիրատոմսի մասին ոչ ոք ոչինչ չի ասել»։ Ռոբերտը դեռ նայեց, ասավ, «Հետաքրքրվել է, հարկավոր»։ Շուրջակա եւ ինչ որ մեկի հետ սկսեց զրուցել։ Թորս այդտեղ լաց եղավ այդ վիրավորանքից։ Ես այդ վիրավորանքը ներել չեմ կարող։ Համագումարի մեկնարկից շուրջ 9 ժամ անց կոմպոզիտորները վերջապես անցան ընտրությանը։ 43 ձայն հավաքեց Արամ Սաթյանը, Ռոբերտ Ամիրխանյանը 41։ Երկու քվյաթերթի կամբավեր ճանաչվեց։ Արդեն նախկին նախագահը նորին շնորհավորելուց ասաց. «Ես քեզ չեմ նախանձում, քեզ հեշտ գործ չի սպասվում, ինչով կկարողանամ կօգնեմ»։ «Ուրախ կլինեմ համագործակցել»,» պատասխանեց Արամ Սաթյանը։ Լուսինե Ղարիբյան, Երկիրն այսօր։